Բարի գալուստ բուժատետեր, այսօր մենք խոսելու ենք մի բանի մասին, որ ամենայն հավանականությամբ հենց հիմա էլ գտնվում է ձեր տան դեղատուփում, բայց դուք թերևս չգիտեք դրա իրական ուժի եւ հրաշալի հատկությունների ընդամենը 10%-ը։ Մենք սովոր ենք, որ արդյունավետ դեղամիջոցները եւ խնամքի միջոցները պետք է արժենան հազարավոր դրամներ, սակայն այսօր ես ձեզ կապացուցեմ հակառակը։ Ընդամենը 70 դրամանոց այս փոքրիկ սև հապը կարող է փրկել ձեզ թունավորումից, մաքրել ձեր մաշկը, սպիտակեցնել ատամները եւ նույնիսկ երկարացնել ձեր կյանքն ու երիտասարդությունը։ Խոսքը իհարկե բոլորիս քաչ հայտնի ակտիվացրած ածուխի մասին է։ Որպեսզի հասկանանք, թե ինչու է այն այդքան հզոր, նախ եկեք պարզենք, թե ինչպես է այն պատրաստվում։ Սա սովորական ածուխ չէ, որը մնում է խարույկից հետո։ Այն ստանում են բնական հումքից, հիմնականում կոկոսի կեղևից, փայտից կամ տորֆից, որոնք ենթարկվում են բարձր ջերմաստիճանի եւ հատուկ գազերի մշակման։ Այս գործընթացը կոչվում է ակտիվացում, եւ դրա արդյունքում ածուխի մակերեսին առաջանում են միլիոնավոր մանրադիտակային ծակոտիներ։ Հենց այս ծակոտիների ճտճտոցն ենք մենք զգում, երբ խմում ենք ակտիվացրած ածուխ։ Մագնիսի էֆեկտ։ Ակտիվացրած ածուխը չի ներծծվում մեր օրգանիզմի կողմից, այն աշխատում է որպես հզորագույն սպունգ կամ մագնիս։ Անցնելով մարծողական համակարգով այն իր մակերեսին է կպցնում բոլոր թույնները, քիմիական վնասակար նյութերը, գազերն ու բակտերիաները։ Այնուհետև ածուխը բնական ճանապարհով իր հետ միասին օրգանիզմից դուրս է բերում ամբողջ աղբը։ Եվ այսպես ինչի համար է օգտակար ակտիվացրած ածուխը։ Որովայնի փքվածություն եւ մետեորիզմի դեմ միջոց։ Նորմալ է, երբ մարդը գազեր է ունենում, սակայն եթե ձեզ այս կամ այն պատճառով սկսել է տանջել մետեորիզմը կամ ստամոքսի փքվածությունը, օգնության կհասնի ակտիվացրած ածուխը։ Ամերիկացի գիտնականների վերջին հետազոտություններից ելնելով նախքան սնունդ ընդունել ակտիվացրած ածուխ օգտագործելու պարագայում, այն էականորեն կրճատում է աղիքային գազերի ծավալը։ Առաջին օգնություն թունավորումների դեպքում։ Սա ակտիվացրած ածուխի ամենահայտնի եւ ամենակարևոր ֆունկցիան է։ Եթե դուք կերել եք անորակ սնունդ կամ զգում եք սննդային թունավորման առաջին նշանները, սրտխառնոց, փսխում թուլություն, ապա ակտիվացրած ածուխը ձեր առաջին փրկիչն է։ Արագ արձագանք։ Այն կլանում է տոքսինները նախքան դրանց արյան մեջ թափանցելը։ Եթե դուք ունեք փորապքան, գազեր կամ ծանրության զգացում ստամոքսում, ածուխը արագորեն հանդարտեցնում է որովայնը։ Կարևոր կանոն. թունավորման ժամանակ 1 կամ 2 հաբը ոչինչ չի փոխի։ Ճիշտ դեղաչափն է 1 հաբ ձեր մարմնի յուրաքանչյուր 10 կիլոգրամի դիմաց։ Այսինքն, եթե կշռում եք 70 կիլոգրամ, ձեզ անհրաժեշտ է միանգամից ընդունել 7 հաբ մեծ քանակությամբ ջրով։ Հաջորդը ածուխը նվազեցնում է խոլեստերինի մակարդակը։ Օրգանիզմում խոլեստերինի բարձր մակարդակը 100%-ով մեծացնում է սիրտանոթային հիվանդությունների առաջացման ռիսկը։ Մեկ հետազոտական փորձ ցույց է տվել, որ ամեն օր 8 գրամ ակտիվացրած ածուխ ընդունող մարդիկ մեկ ամսվա ընթացքում իրենց վատ խոլեստերինի մակարդակը իջեցրել են ավելի քան 40%-ով, միևնույն ժամանակ լավ խոլեստերինի մակարդակը ավելացնելով 10%-ով։ Ուրեմն էլ ինչու տարատեսակ ստատիններ օգտագործել խոլեստերինը իջեցնելու համար, հատկապես եթե քիչ չէ նաև դրանց օրգանիզմին հասցված կողմնակի վատ էֆեկտը։ Հաջորդը ածուխը նպաստում է երիկամների առողջության պահպանմանը։ Հավանաբար դուք գիտեք, որ օրական մեր երիկամները մաքրում են մոտ 115-140 լիտր արյուն, որից արտանետվում է թափոններից եւ ավելորդ հեղուկից բաղկացած 1-2 լիտր մեզը։ Լյարդի հետ միասին երիկամները համարվում են ամենակատարյալ մակրոհամակարգը, որը մարդուն հայտնի է բնության մեջ։ Բայց սննդի մեջ շաքար, աղ, տարատեսակ կոնսերվանտներ, կենդանական ճարպեր եւ սպիտակուցներ օգտագործելով դուք կարող եք հարուցել տարատեսակ հիվանդություններ եւ երիկամային անբավարարություն։ Իսկ ինչ կապ ունի այստեղ ակտիվացրած ածուխը։ Այնքանով, որ այն օրգանիզմից դուրս է բերում մեզի տոքսինները, որոնք երիկամները արտադրում են արյունը մաքրելու ընթացքում։ Հաջորդը գեղեցկության գաղտնիքները մաշկի եւ ատամների խնամք։ Այժմ խոսենք այն մասին, թե ինչու են թանկարժեք կոսմետիկ բրենդները այսօր ակտիվացրած ածուխ ավելացնում իրենց արտադրանքի մեջ։ Դուք կարող եք նույն արդյունքը ստանալ տանը ծախսելով ընդամենը կոպեկներ։ Իդեալական մաշկ առանց ակնեի։ Եթե դուք ունեք գյուղոտ մաշկ, սև կետեր կամ բորբոքումներ, պատրաստեք պարզ դիմակ։ Մանրացրեք 2 հաբ ածուխ, խառնեք 1 թեյ գդալ ալոե վերայի գելով կամ սովորական ջրով, կարելի է նաև կավ ավելացնել։ Սեք դեմքին թողեք 10 րոպե, ապա լվացեք։ Ածուխը ծակոտիներից դուրս կքաշի ամբողջ կեղտն ու ավելորդ ճարպը։ Հոլիվուդյան ժպիտ։ Ցանկանում եք սպիտակեցնել ատամները սուրճի կամ թեյի նստվածքից։ Մանրացրեք 1 հաբ ածուխ, լցրեք այն խոնավ ատամի խոզանակի վրա եւ զգուշությամբ խոզանակեք ատամները 2 րոպե։ Այնուհետև լավ լվացեք բերանը։ Ածուխը կլանում է ատամի փառը։ Զգուշացում. այս պրոցեդուրան կարելի է անել շաբաթական առավելագույնը 1-2 անգամ, որպեսզի չվնասեք էմալը։
Հաջորդը մազերը շքեղ դարձնելու միջոց։ Խոսքը նույն այդ տոքսինների, ճարպերի և կեղտի մասին է, որոնք լցվում են մաշկի ծակոտեների մեջ մարդու արտաքին տեսքը ոչ ներկայանալի դարձնելով։ Ակտիվացված ածուխի միջոցով կարելի է հեշտ և արագ մաքրել մազերի ֆոլիկուլները, դրանց շքեղ տեսք տալով, որը արտահայտվում է մետաքսյա տեսքով և փայլով։ Այս միջոցը շամպունից տարբերվում է նրանով, որ վերջինս որպես կանոն բաղկացած է տարբեր քիմիական տարրերից, իսկ ածուխը ամբողջովին բնական նյութ է։ Միշտ լավ հոտ բերանից։ Ակտիվացված ածուխը ոչ միայն գերարդյունավետ դեզոդորացնող միջոց է, այլև նպաստում է թթվահիմնային հավասարակշռությանը նորմալ մակարդակի բերելուն։ Դրա շնորհիվ ինչպես ատամները, այնպես էլ լնդերը հուսալիորեն կպաշտպանվեն բերանի խոռոչի զանազան հիվանդություններ հարուցող բակտերիաներից։ Ատամները մաքրեք վրան ակտիվացված ածուխ ցանած խոզանակով և դա արեք առանց որևէ շփոթմունքի կամ վախի, թե ատամները կսևանան, ինչ եթե ակտիվացված ածուխը սև գույնի է, քանի որ այն պարզապես հեշտությամբ մաքրվում է բերանը սովորական ջրով ողողելիս։ Այսպիսով, այս միջոցով կսպիտակեն ձեր ատամները, բացի այդ բերանից միշտ կգա մաքուր և թարմ հոտ։ Ակտիվացված ածուխը որպես վաղաժամ ծերացման դեմ միջոց։ Ակտիվացված ածուխով լուծում են նաև այս խնդիրը։ Այն նպաստում է երիտասարդացմանը մաշկին թարմ տեսք տալով, մազերին շքեղություն և փայլ, իսկ ատամներին ձյունաճերմակ գույն։ Սակայն ամենահետաքրքիրն այն է, որ գիտնականները ապացուցել են, որ եթե ածուխը օգտագործեն կանոնավոր կերպով, օրգանիզմից դուրս կգան բոլոր թույններն ու տոքսինները, որոնք վնասում են օրգանիզմին ընդհանրապես և առանձին օրգաններին մասնավորապես։ Դրա հետ միասին այս սև նյութը ակտիվորեն քայքայում է օրգանիզմի վաղաժամ ծերացմանը նպաստող բջիջները։ Ակտիվացված ածուխը կօգնի նաև խումհարի դեպքում։ Ալկոհոլի սիրահարները նույնպես իրենց օգուտը կարող են քաղել քննարկվող նյութից։ Այս դեպքում խոսքը գնում է խումհարի կանխարգելման մասին։ Հավանաբար գրեթե յուրաքանչյուր չափահաս մարդ գոնե կյանքում մեկ անգամ իր վրա զգացել է նախօրեի բուռն գինարբուքի հետևանքները։ Սակայն ակտիվացված ածուխը հրաշալի հատկություն ունի։ Այն կարող է ձեզ ազատել գլխացավերից, սրտխառնոցից և այլ խումհարային սինդրոմներից։ Մինչ ալկոհոլ ընկնելը ածուխ օգտագործելու դեպքում հաջորդ առավոտյան դուք կզգաք ձեզ այնպես, ասես երեկ ոչինչ էլ տեղի չի ունեցել։ Ակտիվացված ածուխը օգնում է արագ և արդյունավետ կերպով մաքրել մարսողական համակարգը։ Ինչպես հայտնի է, այսօրվա ճարխում մեծ թիվ են կազմում պեստիցիդներ պարունակող մրգեր, բանջարեղեն, աճի հորմոնով միս, քիմիական տարրերով խմելու ջուր։ Ժամանակակից կյանքը կենսագործունեության համար չտեսնված թունավոր պայմաններ է առաջ քաշում։ Երբ այս բոլոր թունավոր տարրերի էական մասը կուտակվում է ձեր մարսողական համակարգում, սկսվում է բորբոքային պրոցես և դուք ակնհայտորեն ուժերի թուլացում կնկատեք։ Միշտ ամուր առողջություն և առողջ ինքնազգացողություն ունենալու համար անհրաժեշտ է կանոնավոր կերպով մաքրել մարսողական համակարգը, իսկ ակտիվացված ածուխը այս դեպքում անփոխարինելի օգնական է։ Կարևոր հակացուցումներ՝ ինչպես չվնասել ձեզ։ Չնայած իր բոլոր հրաշալի հատկություններին, ակտիվացված ածուխը դեղամիջոց է և այն պետք է խելամտորեն օգտագործել։ Պայմանն է, չի կարելի այն ընդունել ամեն օր։ Քանի որ ածուխը չի տարբերում լավ նյութը վատից, երկարատև օգտագործման դեպքում այն օրգանիզմից դուրս կբերի նաև օգտակար վիտամինները, կալցիումը, մագնեզիումը։ Օգտագործման կուրսը չպետք է գերազանցի 3-ից 5 օրը։ Ընդմիջում դեղերի միջև։ Եթե դուք ընդունում եք այլ կենսական կարևոր դեղեր կամ հակաբեղմնավորիչներ, հիշեք, որ ածուխը կչեզոքացնի դրանց ազդեցությունը։ Ածուխի և այլ դեղերի ընդունման միջև պետք է լինի առավելագույնը 2 ժամվա տարբերություն։ Ջուր, ջուր և էլի ջուր։ Ածուխ ընդունելիս պետք է խմել շատ ջուր, հակառակ դեպքում կարող է առաջանալ արդեն փորկապություն։ Հարգելի հետևորդներ, այս թողարկման համար պատրաստել ենք այսքանը։ Եթե տեսանյութը օգտակար էր, հավանեք այն դնելով լայք։ Մեկնաբանությունների հատվածում գրեք ձեր կարծիքը, նաև նշեք, արդյոք ծանոթ եք ակտիվացված ածուխի օգտակար հատկություններին, կիրառում եք այն թե ոչ։ Առաջարկեք նաև նոր թեմաներ մեր հետագա թողարկումների համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հաջորդ տեսանյութերը։ Կիսվեք նաև ձեր ընկերների հետ այս տեսանյութով։ Առողջ մնացեք, մինչ նոր հանդիպում։